Սիրելուն ողջույն, սիրով կներկայացնեմ հրապարակակիր Նազարեթ Բերբերյանի 29 հունիս 1855 արձվի վասպուրական խորակրյալ հոտվածը։ Սանի նհունիս 1855-ին գոսնատնու բոլսո մեջ լույս տեսավ արձևի վասպուրական անունով ամսակրիմը անտրանիկ համարը։ Հրադարագիչն ու խմպակիրը Մգրդիչ Խրիմյան անուն ասկանունով 35-ամյա վարտաբետ մներ, որ Օսմանյան մայրաքաղաք եկած էր երկրեն, հայոց վասպուրական աշխարհեն, ուր այդ ժամանակ տագավին գործ էր Ախտամարի գաթողիկոսությունը, որուն նորընձա միապաններն էր գանուխ տարիքին ամուսնացած ընտանիք կազմած, բայց հետո աբաշխարած և գուսագրոն արակելության նվիրված հայ ժողովրդի անմահ հայրիկը։ Թեև բոլսո մեջը սկսավ հրադարագությունը արձևի վասպուրականին, բայց թե իր խմպակրին և հոտվածակիրներուն աշխար հայացքով, թե իր ողջ բովանդակությամբ, արձևի վասպուրականը եղավ հայկական քավարին, նույն ինքն Հայաստանի հայության ցայնն ու շունչը, Օսմանյան մայրաքաղաքին մեջ իր ազգային զարթոնքը ապրող արևմտահայության համար։ Այդ իմաստով ալ իրավացի են պատմակիրները, երբ արձևի վասպուրականը կհրճագեն արևմտյան Հայաստանի և ավելին արևելյան Հայաստանի մեջ հրադարակված հայերեն առաջին դպաքիր բարբերականը։ Արձևի վասպուրականը ունեցավ հրադարագության 3 շրջան։ Հիմնվեցավ Կոստանդնուպոլսո մեջ, ուր և ունեցավ իր հրադարագության առաջին շրջանը, միայն դարի մ 1855-ին մինչև 1856, երկրորդ և ամենեն երկարադև հրադարագության շրջանը ունեցավ Վանի վարակաբանքին մեջ, իբրև շապատաթերթ 1858-ին մինչև 1864, երբ Խրիմյան վարդապետին վստահվեցավ Վանահայրությունը Վարակաբանքի։ Հրադարագության երրորդ և վերջին շրջանը նույնպես Վարակաբանքի մեջ գարջադև եղավ հազիվ երկու տարի 1872-ին մինչև 1874։ Սկսնապես բոլսո մեջ իր հրադարագության շրջանին թերթը մեծ մասով նույն ինքն Խրիմյան հայրիկի դարբեր քրչանուններով ստորագրած հոտվածներով կներկայանար ընթերցողին, բայց որովհետև հայրիկը բատկամի դեր մարդ էր և իր քրությանց ընդմեջեն ողն ու ծուծով գշնչավորեր Հայաստանի հողն ու չուրը, հայ քեղչուգի անբաշվան խոպն ու առորը, հայոց լքված և ավերված վանքերն ու պատմություն գերդած օջախները, արձևի վասպուրականը անմիջապես անթին անցավ սոսկական թերթիմը սահմաններեն և վերածվեցավ ազգային քաղաքապարական հորթափուխ շարժումիմը։ Իր ժամանակի հայ իրականության մեջ Բոլիսեն մինչև Թիֆլիս ու Մոսկվա, տեպի երգիր սևերելով հայացքը, միտքն ու սիրտը հայրենասեր ամեն հայու։ Հատկապես Վարակավանքի մեջ, իբրև շապատաթերթ, իր հրադարագության 6-ամյա շրջանին, արձևի վասպուրականը դարձավ բատկամապեր արձիվը հայ մտքի և քրականության այնպիսի հսկաներու, ինչպիսին են Կարիքին Վարդապետ Սրվանցյանցը, Հակոբ Մելիք Հակոբյանը, Ռաֆին, Անանյանը, որ նաև եղավ խմպակիրը թերթի հրադարագության երրորդ շրջանին, Թոխմախյանը, Դեգանց եղբայրները, Աղափեգյանը և ուրիշներ, որոնք Վարակավանքի ժառանգավորացի սաներն էին և թրծված էին Խրիմյան հայրիկի շունչով։ Իբրև այդպիսին արձևի վասպուրականը կամուրջի տեր ունեցավ 1850-ական 60-ականներու հայոց ազգային զարթոնքի շարժումը, 1880-ական 90-ականներու հայ հեղափոխական շարժման գաբերու գործին մեջ, դարբեր չէր գնարելալ ներգործությունը թերթիմը, որ հարազատ թարգմանն էր իր հրադարագիչին և խմպակիրին ազգային ապրումներուն, հայրենասիրական բորդկումներուն և հեղափոխական շունչին։ Հայրիկի գենսակիրները կվկայեն, որ 1854-ի փետրվարին Ախտամարի գաթողիկոս Շիրոյանի կողմէն նոր ծերնատրված վարդապետ
Խրիմյան անմիջապես թիրախ դարձավ միևնույն միապանության երեց, բայց ձայրաստիճան բահբանողական և խավարամիտ գղերի հալածանքին։ Խրիմյանի երազն էր ախտամարը դարձնել Հայաստանի Սուրբ Խազարը։ Իբրև հայ նորահասերուներու լուսավորության և ընդհանրապես խավարներու հայության ասկային զարթոնքին օջախը։ Բայց Խրիմյան ամեն կայլափոխի թեմհանդիման գտնվեցավ միապանության պատասխանատու հոգևորականներու հալածանքին և հարուցած արգելքներուն։ Խրիմյան ստիպվեցավ արժամապար հեռանալ Վարակավանքեն։ Անցավ Կոստանդնուպոլիս, ուր հիմնական մասնակցություն ունեցավ արևմտահայության մղած պայքարին մեջ, ի խնդիր ասկային սահմանադրության մշակումին և հաստատումին, և արձվի վասպուրականը իր հրադարագության առաջին շրջանին մարդունակ շեփորահարը դարձավ ասկային զարթոնքի շարժումին։ Ոսկորի աբեր, գիտեմ չես սիրում, Վարակավանքին հայրիկ ջան գարոտ ես քաշում, Վարակավանքին հայրիկ ջան գարոտ ես քաշում։ 1855-ին Գոստնատնու Բոլսո Սվիդար թաղամասի Սուրբ Աստվածածին եկեղեցու քարոզիչ կարգված լալով Խրիմյան հայրիկ իր քարոզներով փորփոքեց բոլսահայության հայրենասիրական սկացմունքները։ Օրինակ քարոզիմը ընթացքին գոչուղեց Սուլթանական երկրորդ թրան արքունի վարոթաբեդին Հովհաննես Բեյդադյանին, որպեսի իր արդատրած վարոթեն քիչ մնալ Հայաստանի հայերուն դրամատրե թշնամիներուն թեմ գրվելու համար։ Գամ այլ քարոզիմը մեջ Խրիմյան հայրիկ հորդորեց արքունի ջարդարաբետ Կարաբետ Բալյանին, որ Հայաստան երթա և հոն նորոքե նախներած ավերակներ, ամրոցներ, փերթեր և բալատներ։ Սակայն, ինչպես որ հայրիկի գենսակիրները գվգայեն, քարոզը բավարար չէր, անհրաժեշտ էր մեր ժողովրդին քիդակցության ամբողջական արթնացումը, որ կբահանջեր ավելի աստու միջոցներ, հատկապես բարբերական մամուլ, և այդ բահանջին ծնունդը եղավ արձվի վասպուրական ամսաթերթը։ Թերթի դպակրած հոտվածներուն մեծ մասին հեղինակը ինք խմփակիր Խրիմյաններ, որ ընթերցողներուն ծանոթացուց քավարներու հայ բնակչության իրական գացությունը, քննարկման նյութ դարձուց ասկի աբակային առնչվող բազմաթիվ խնդիրներ, որոնց շարքին մանդուխտությունն ու և քաղտագանությունը Խրիմյանի համոզումով արևմտահայ կյանքի ամենամեծ չարիքն էին։ Խրիմյանի համար ճշմարիտ հայրենասիրությունը փուն հայրենյաց երկրին մեջ բնակվիլն է։ Այդ պատճառով Խրիմյան դարաշխարիկ հայկազումներուն շարունակ կհրավիրեր վերադառնալու հայրենիք և շենցնելու նախնիներեն իրենց ժառանգություն դրված երկիրը։ Առաջին օրինակը դվավ ինք Խրիմյան հայրիկ։ 1856-ի հունիս ամսու համարով արձվի վասպորագանի Էչերուն լույս տեսավ թարց արձվույն բան տխտելու իպիզանտյոնեն հաշխարն յուր հայրենի վասպորագան։ Խորակրով հոտվածը, ուր խմպակիրը գհայտներ իր ընթերցողներուն, որ արձվի թրիչկը այնուհետև պիտի շարունակվի հայրենի վասպորագանին մեջ, և Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքի գոնթագով և երկրորդ թրան հրամանակրով ֆերմանով 1857-ի հունվարին Խրիմյան դարձավ Վանի Վարակավանքի վանահայրը, 1857-ի մարտին վանքին մեջ բացվեցավ ժառանգավորած վարժարանը, իսկ 1858-ի հունվարեն վերսկսավ արձևի վասպուրագանի հրադարագությունը Վարակավանքին մեջ հայրիկի հիմնած տբարանեն։ Հանդես աստվածաբաշտության, հանդիսարան հայրենաշեն Արաքինյացն հայոց, դեսարանք հայրենի աշխարհած և այլ խորակրերով շաբաթաթերթի բաժիններուն հոտվածները ընթերցողը ծանոթացուցին հայ առաքելական եկեղեցվո հայության գյանքեն ներս ունեցած թերին, հոգևոր հայրերու և հայ եկեղեցվո կաթողիկոսներուն, եպիսկոպոսներուն և անոնց հայրենասիրական առաքելության։ Hayri
Խրիմյան հայրիկ առանցնագի երգողացությամբ եւ արքանքով շեշտեց Մեսրոպ Մաշտոցի մեծ գործը, Սուրբ Թարգմանիչները, Մաշտոցի աշակերտներ, քերթողահայր Խորենացին, Վսեմախոս Եղիշեն, Ընդիր Ասվածապան Եզնիկ Կողբացին, Թարցան Խմփակրի բարձր գնահատանքին արժանի թեմքեր։ Թերթին մեջ կարևոր դեղ գրավեցին հայության ընկերային եւ ասկային ցանար վիճակը ներկայացնող հոդվածները, որոնք հնչեցուցին բայկարի ջամփով ազատագրվելու գոչեր։ Ուսուցիչ Խմփակիրը Խրիմյան հայրիկ իր սաներուն եւ գործընկերներուն հետ կատարեց ամենօրյա դկնաճան աշխատանք։ Փացվեցան նոր դպրոցներ։ Հետևողական աշխատանք տարվեցավ հայ շինականի առօրյա ցանար հոգերը թեթևցնելու ուղությամբ։ Արձիվի վասվորականը ձևավորեց նաև Խրիմյան հայրիկի ասկային քաղաքական հանքանակը, որ քրդական ավատաբեդության շահադագություններուն և խժդժությանց, ինչպես նաև թուրք պաշտոնյաներու հարստահարությանց և գեղեքումներուն թեմ ըմպոստանալու և բայքարելու ուղիներ, սեպական ցերքով ինքնապաշտպանության թիմելու և իհարգին զենքի ուժով սեպական իրավունքը վերականգնելու առաջադրանքով։ Նման դարողությամբ քաղաքապարական հնոցիմը ծննդյան օրը գտոնենք հունիս 29-ին, որովհետև Խրիմյան հայրիկի կողմէ 1855-ին գյանքի կոչված Արձվի բասվորականը արժանավորապես վարեց քաղաքապարական խարույկը հայ ժողովրդի ասկային ազատագրական շարժումին։ Հրապարակակիր Նազարեթ Բերբերյան։ Սիրելի ուղդիրներ, արևմտահայերեն հաղորդաշարով դուք լսեցիք Խրիմյան հայրիկ հրադարագեց Արձվի վասպուրական ամսակիրը, խորակրով հոտվածը, որ լույս տեսած է Հունաստանի մեջ հրադարակվող ազատ օր օրաթերթին մեջ։ Հաղորդման ընթացքին հնչեց Քարնիկ Սարգսյանի կատարումով Խրիմյան հայրիկ երգը։ Այժմ կհնչի Արնոս Վասպուրականի օրորը, վաստակավոր արվեստագետուհի Հասմիկ Հարությունյանի ելույթը Լեհաստանի Վրոցլավ քաղաքի 2009 թվականի փառատոնին։ Հաղորդումը պատրաստեց Շակե Մանգասարյանը։ Սիրով կսպասեմ ձեր բոլորին հաջորդ կիրակի նույն ժամուն։ Գահանդիպինք։Hey, Lord, hey, Lord, hey, Lord.
Hey Rose, Hey Rose.